Համացանցային սխալներ, որոնք պրոֆեսիոնալները երբեք թույլ չեն տա։ Առաջին, անձնական նամակով առաջարկ։ Հատկապես, երբ դա ձեր առաջին նամակն է։ Անձի հետ ծանոթներ չեք, շփում չկա ու մեկ էլ հանկարծ գրում է. «Գնիր այսինչը, դիմիր մեզ, մասնակցիր այսինչին» եւ այլն։ Երկրորդ, վաճառք կոլեգայի գրառման մեկնաբանություններում։ Երբ քո գրառումների տակ ինչ-որ մեկն իր նույնատիպ ապրանքն է գովազդում, իբր որպես այլընտրանք ցածր արժեքով։ Երրորդ, կոլեգայի գրառումը արժեզրկող մեկնաբանություն։ Երբ որևէ փոքրիկ շտկման տառասխալ կամ կետադրական սխալի մասին տեղեկացնում են մեկնաբանություններում՝ ի տես բոլորի։ Հարգալից մոտեցում է, երբ միմյանց սխալի մասին տեղեկացնում ենք ծածուկում, անձնական նամակով կամ զրույցի ընթացքում։ Մեկնաբանությունների դաշտը յուրաքանչյուրիս կարծիքը հրապարակելու համար է այն դեպքում, երբ սպասում ենք այդ կարծիքին բոլորի արձագանքը, իսկ գրառման մեջ մեր նկատած մեկ-երկու սխալը ամենայն հավանականությամբ հանրային քննարկման կարիք չունի։